Հալիվորը լես արջին։ Համ մեր ծերին հալիվորը ծիրիլի։ Ինչ կա չկա, ոնց եք ժողովուրդ։ Ես 16 թվին եմ գտել այստեղ, չէ՞։ Պատգամավոր վաղ, վարչապետ ժամանակ չեմ եկել, չէ՞, այստեղ։ Ինչ կա, իմացաք, որ այդ ձեր վարկերի հարցերը լուծեցի։ Հիմա դա ի՞նչ ա փոխելու ձեր կյանքում։ Լավ, շատ լավ։ Արդյո՞ք ստուգս արդեն վարկ կվենեք։ Հիմա շինարարություն կա գյուղում, բայց տեսա մի քանի հատ տուն էր սարքը։ Այո, շինարարություն են քանի։ Սեր ցուցակվեն դրան փոքր։ Շատ է ծուցում։ Իսկ գյուղը ինչով է ապրում։ Բան խնձոր։ Մի քիչ ջուր։ Խնձոր խաղող, խաղա բոլոր տեսակի մրգերը լաչու խաղացին։ Բայց հիմա ձեր հողերից ինչքանն է, որ կարում եք մշակել։ Ամբողջը կարում եք մշակել։ Շատ լավ։ Իսկ ընդհանուր ինչ եք մտածում, ժողով։ Ինչ եք խոսում, որ դա լսեք ջուղամեջ, որ մենք ստեղ չենք գտնում։ Չէ, բա ընդհանուր իրադրության բանի մասին չեք խոսում։ Երբ ասկսում սեզոնը աշխատանքներ, արդեն 60-ը նստացան։ Ես հարգանում եմ այդիները, Չէ, արևային կայանով, որտեղ եթե հոսանքով եղա, բենքան պարտքան վրեն կուտակվել չեն կարող։ Արևային կայաններով կլինի, ու հնարավոր է։ Հունվարին բաներ։ Ստեղ ռեսուրս չկա, ստեղ մի հատ ջրամբարի տեղ չկար պոտենցիալ։ Ես Գևորգյան Ագինասցի պարոն վարչապետ հունվարին եկել էի, ասես նախագիծն արել ենք, կառավարության նորին քննարկման ենք դրել, հնարավոր է որ լուծվի, էլի։ Որը։ Ես գյուղի առաջի աշճանի պոմպակայան։ Հա, բայց պոմպակայանները ասում են, պետք է բոլոր տեղերը, մենք արևայինով աշխատացնենք, որ պարտք չունենք։ Արևայինը։ Որտեղ ես արդյունաբերական հոսանքով, հա, այսինքն ջուրը մղեցին, բայց հոսանքի փողը ինչ-որ մեկը պետք է տա։ Կառավարական էական չի, բայց ինքը փող է, ինքը ինչ-որ մեկը պետք է տա։ Պարտքը վրեն կուտակվում է, այսօր մեր բանի ջրային համակարգի վրա, ասենք միլիարդների պարտքա կուտակված այդ պատճ, ու հիմնական պարտքը կուտակվում է հոսանքի պատճառով։ Այո, էլեկտրոէներգիա։ Դա ես էլ բայց կարա սարքվի արևայինի տեղ։ Արևայինը ամենալավն է ստեղից թվում։ Թույլ տալիս։ Սեզոնը 50 միլիոն էլեկտրականի փող։ Հիմա գիտեք ինչ համակարգը աշխատում։ Այդքանի որ արևայինը մենակ ցերեկն է, համակարգը աշխատում է սենց ջրամբար են սարքում, ցերեկը ջուրը մղում է վերև, իրիկունը իջնում է ներքև, այդտեղ արդեն հաշվարկի հարց է, ինչքան կլինի ոռոգման համար, ինչքան օգտագործել, ինչքան չի լինի օգտագործել, բայց ոռոգման համարն է կարելի է ցերեկ օգտագործել, բան է, այդտեղ խնդիր կա։ Մենք ստե փոքր ջրամբար ունենք, որ գիշերը հավաքում կուտակում ենք։ Հա, ես տեսա, բայց այդ շատ քիչ է։ Ինչ, ես ունի վրա այն անհատական այգիների համար ասած։ Իսկ ջրելիս խնդիր կա ցերեկը թե գիշերը։ Գիշերվա համար մենք իշքա ցերեկ մենք հիմնականում։ Չէ, նկատի ունեմ, որ ցերեկը ռոռոկվելու հետ կապված խնդրեմա, թե չէ։ Չէ, ցերեկը չէ։ Նկատի ունեմ երկարաժամկետ հեռանկամ, նախ կաթիլային համակարգերի պետք է անցնեք կամաց-կամաց, ոնց էլ անում։ Կամաց այն է, պարզապես միջոցները չեն թույլ տալի, թե չէ։ Ծրագրերի։ Դե հեսա ձեր վարկերի հարցերը լուծեցիք, կամաց-կամաց պետք է ճիշտ տնտեսությունով, բայց էլի այդ տենց պատմության մեջ պետք է չընկնենք, նախ սկսենք դրանից։ Այս բոլորիս համար կարծում եմ բանա, որ խնդրելով, աղաչելով, երաշխավոր կանգնի, ստորագրի, բան չի լինի, ժողովուրդ ջան, տենց տենց պատմություն պետք է չլինի։ Երկրորդն էլ էս հնարավորությունները, որ բան, էս հնարավորությունները, որ կա, դտուն սարքելու պրոցեսը պետք է սկսեք, պետք է տները սարքեք, պետք է կաթիլային ոռոգման անցնեք, ու տենց, ու պետք է արևային կայաններով է ջուրը մղվանք, պետք է մի բան հաշվի առնեք, որ ասենք ճիշտ է, դուք Խաչիկն եք տեսնում, բայց Խաչիկի նման հարյուրավոր բնակավայրեր կան, բոլորը չեն սահմանամերձ,
բայց ճամանամը որ այդ նույն ջրի խնդիրն է, այդ նույն հոսանքի խնդիրն է։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք պետք է լուծվեն այդ բոլոր հարցերը, բայց ցավոք միանգամից չենք կարող լուծել։ Հիմա մենք ձերածքի առաջ ենք, նույն կառավարություն նույնիսկ փողը տալիս է, ասում ասենք 300 հատ միանգամից անում եմ, անող չկա, փողը կա, անող չկա։ Նկատի ունեմ, դուք էլ պետք է ըմբռնումով մոտենաք, որ հերթով պետք է անեք։ Բա ինչքան անասնա գլխականը կա գյուղում։ Խոշորը դուք։ Քայլ ասել չկա։ Չկա։ Գինում սովը դժանա 8000 մանը ա եղել 5000։ Բախի այդքան քիչ։ Չի չեմ ուզում դա հենց ու գիտեմ։ Չեմ։ Գաթի գինը շատ է ժանա։ Ինչքան մանը եղել այդքան խոշոր։ 5000 խոշոր, 8000 մանը։ Հա, բայց մանըն էլ հո բանը էդ էլ ծախելու խնդիր չկա։ Ասենք գարի միսը, ոչխարի միսը միշտ էլ։ Հա, միշտ խնդրում եմ, միշտ պահանջարկում եմ։ Արուտավայր ունենք։ Արուտավայր ունեք, չեք, չէ՞։ Դե կաթի հարցնեն, այն հին ձևերով էլ կաթի չի թանգանա։ Պետք է խելացի անասնա գոմերով անեք, որ ստացվի։ Երիտասարդ ծրագիրն էլ ունենք։ Դա հիմա այս որ վարկերից մաքրվեցի, հիմա այ բաց փոքա խելացի ձևով կազմակերպել է տնտեսությունները, որ պրոբլեմներ չառաջանա։ Էդ է ժողովուրդ պետքա կաթիլային ոռոքում պետքա անենք։ Հիմա ի՞նչ, ի՞նչքան ծախս ուզում եք արեք։ Մեկա երկրագնդի վրա ջուրը, ոչ թե Հայաստանում, հələ Հայաստանը շատ թե քիչ նորմալ վիճակում է, որովհետև էլի մեր լեռնը, ուրիշ բան որ մենք պետքա ջրամբարներ կառուցենք, որ այդ բաները ջրերը հավաքենք։ Բայց ավելի շատ չի լինելու ջուրը, պետք է ջրային ռեսուրսները խնայողաբար օգտագործենք։ Ու ասում եմ, տեն չի լինի, որ հոսանք տանք ջուրը բերենք, հոսանքին փող տանք, որովհետև այդ պարտքերա կուտակվում։ Ով պետք է տա այդ փողը։ Լավ, 1 տվին 2 3 10 20 30, բայց չի լինի, չէ՞։ Ասենք կլինի 100 դրամ բանի 500 դրամ խնձորաճուսելու համար 5000 դրամ փող ծախսենք։ Այսօր Հայաստանում այդ խնդիրն է։ Այսինքն այդ փողը մի մասը դուք տենում եք, մի մասը չեք տենում։ Բայց այսօր ասենք ենթադրենք մենք հո ինքնարժեքի մեջ այդ ամեն ինչ չենք հաշվում։ Այսօր ինչքան էլ բանի ջրային համակարգի պարտքը 8 միլիարդ է, թե 4 միլիարդ։ 9 միլիարդ ամենտարի տալիս։ 8 միլիարդ պարտք կա, ստատիկ 20 միլիոն դոլար ջրի վրա պարտք կա։ Ու դա ոչ մեկ, ոչ միտեղ չի հաշվում, կառավարության վրա է պարտքը։ Կառավարությունն էլ այդ պարտքը նույն հեցին։ Չէ, հեցին, չէ՞։ Բա հեցին էլ գնում ենք, ասում ենք, բայց հոսանքների հարցը լուծի, ասում ենք, դե պարտքը ստվեք, որ գնանք տանք։ Այսինքն էս շղթան, բա տնտեսությունը տենց բան է։ Պետք է դուք ոչ մեկին պարտ չլնեք եւ ձեզ ոչ մեկը պարտ չլնի, որ առողջ տնտեսական համակարգ լինի, որովհետեւ տենց կարելի ամեն ինչն էլ բան անել, ասել դե պարտքով տենց կա երբ կլինի կտանք, բայց գալիս է էստեղում կանգնում է։ Անես որ իս դպրոցում ինչ կա։ Դպրոցում շատ լավ վիճակն է, տնօրենն էլ է այստեղ։ Ես ուսուցիչ եմ, աշխատում եմ, շատ գերազանց ղեկավար ունենք, պատմության ուսուցիչ եմ։ Ես ուսուցչուհի եմ։ Քանի աշակերտ ունեք։ 83 աշակերտ է։ Իսկ նախորդ տարի ինչքան էր աշակերտներ։ 86-87։ Նվազում ունենք առաջի դասարան։ Առաջ դասարան 10 հոգի է։ 10 հոգի է։ Նախորդ տարի 8-ը, թե 7-ը։ Չեմ, ստեղ ինքեստեղ է։ Շատ լավ դպրոց, շատ լավ վիճակում է դպրոցը։ Մանկապարտեզի հարց լուծվես, չէ՞։ Չէ, չի։ Այո, այո։ Լուծվել է, հա։ Ես չգիտեմ, ինչ կդածվի։ Դպրոցի մի մասն է շենքը։ Մանկապարտեզ թե նախորդ։ Մանկապարտեզ։ Նախակրթարանը դպրոցի շենք, մանկապարտեզ։ Երեք աշակերտ ունենք։ Դպրոցը վերանորոգվել է։ Բարերարը արել էր։ Բան վարչապետ, բարերարը արել էր, բայց պետգույքի տակ էր տարածքը։ Մենք պետգույքին խնդրեցինք, որ օրենքը, որ ընդունեցինք, որ կարող են տալ համայնքին, որ տա համայնքին, որ դա դառնա օրինական, որովհետև չէին կարողանում վճարել, համայնք չէր կարողանում վճարել։ Ես չգիտեմ։ Նա լուծվեց այդ հարցը արդեն։ 83 նախակրթան, 80 դպրոց։ Իսկ քանի ատեստավորված ուսուցիչ ունենք։ Ինչի՞։ Դեռ արդեն այս տարի կգնանք։ Շատ լավ։ Ես պայմանները նորմալ է, նորմալ։ Ընդեղ այն ժամանակ որ եկել է մի հատ արտադրամաս կար, չէ՞, դպրոցում։ Հիմա էլ կա։ Պրոբլեմ չի, նորմալ է։ Չի, նորմալ է։ Մեկ Ինչի՞ արտադրամաս կար։ Կարի արտադրամաս, ասենք։ Պաունելով։ Դպրոցում երազանց վիճակն է, չեմ ստանալու, հակիցած ամեն ինչը լավ։ Շատ։ Ներ հիմնական խնդիրը ռոբոտ մաչուրն է։ Ռոբոտ մաչուրն է այդ։
Ba հիմա սեզոնն է կարող չէ կանալ, ոնց է։ Մենք այդ երկաստիճանը որ բան ենք անում, որ ենք անում, խանջանարվով որ գալիս է երկրորդ աստիճան, հետո մտնում է երեք աստիճան, հետո նոր գյուղ, այն համարվա պիկի վախտը, ասենք օգոստոս ամսին, եթե մեր գյուղ ինչ ուր են տալի, մեր համայնքի 5 գյուղը կաթված արարում։ Ընդհանրապես իրանց ջրերը փոխում ենք, որ մեզ չէ։ Հերմոն Ելփին ջրատարն է պան Վարշապետ 18 կիլոմետր։ Ինքը էս ամբողջ ջուրերը ջրում է։ Խաչիկին առանձին որ փորձում են հանել, մնացածը ջրազրկվում են, նասոսները քաշում են, ոնց որ ասենք ռինդին չի հասնում, Ելփինին չի հասնում։ Իսկ առաջի աստիճանը որ լինի, էլ այդ խնդիրը չէ։ Դե առաջի աստիճանը պետք է բան լինի, արևային կայանը, ուրիշ տարբերակ։ Ամենը լավ է, ճարձող մետաքայանը կարանդին, լավ խմուկ տեղը։ Դե պետք է դա հետազոտ։ Դե հաշվարկ։ Հա, բայց կա, լավ դեպք։ Դե հետազոտում են հիմա։ Ինքը նայ, եթե 25 մետր վայրկյանից արագա չի, հաշվարկ։ Հասկացա, բայց ունենք մենք ամեն հասարակությամբ բանկ է տան։ Մոտիկի բան։ Այստեղ որ շատ քամի եղավ, չի աշխատում։ 25 մետր վայրկյանից ավելի սկսում է ջարդել։ Չի աշխատում։ Այսինքն թող մտել շատ քամին լավը, բայց այտենց չի։ Շատ քամի։ Դա աշխատում է 4-ից 25-ի միջակայքում։ Հա, դե դա մասնագիտական հարց է մի քիչ։ Իսկ հերը ստեղից բարձր է թե ցածր է։ Բարձր է, բարձր է։ Հերը 1850 է ստեղ։ 1800։ Մեջ ջուրը։ Նույն չափը։ Ազատեկով գալիս է գնաշի կոնտենց։ Այն կոմից գա բան։ Հոսով կարա գա հերից։ Կարա գա։ Բայց այդ ծրագիր չեն գնում հերի ջուրը։ Դե նույնիսկ չհաստին ու դեկամնա մի աստիճանի թեթև աստիճան։ Բանը իսկ այնտեղ 18 միլիարդի կարա միջև հասնի մի մեծ պրոյեկտ է։ Իսկ հերի ջուրը պետք է հաշվի։ Քանի խորանարդ է։ Բավալը ջրամբար։ 22 միլիոն խորանարդ մետր։ Այնտեղից ոչ մի ռոկան համար ընդհանրապես չեն ուտում։ Չէ, լայքն է միշտ։ Հիդրոէներգետիկ արտագետը երևի է հերից բարձրացած ջրով գոյատելու, որտեղ շատաց է գետը։ Եթե դա լտեղից փակեն, կարող է գետը բաքի երկև ծուկ։ Մեկեր են դենդը հարաշտում։ Մենք պան Վարշապետ մոտ 2 ժամ այստեղ ենք, մի շարք այլ հարցրել են բարձրացրել։ Լավ քննարկում են։ Որոշ բաներ խոսել ենք արդեն ախտարարների, որոշ բաներ նախանշել ենք զբաղ։ Իսկ ավելի գլոբալ ի՞նչ հարցեր ունեք։ Ջուրը որ լի մնաթողել է։ Որը փոխունել է ճանապարհը, ճանապարհը 70-ականների կամսար ճանապարհն է։ Մեր ճանապարհն ամշակույթի տուն է, հարմար է։ Միրոպե, սպասեք, ժողովուրդ, սպասեք, սկսեք տները սարքել։ Հետո 16 միլիոն հետո կանեն գնալ, չէ՞։ Հիմա էս քնքից որտեղ բազացեցի, նաև մեր ռենովացիայի ծրագրից կավեն օգտվել, գործող տները վերանորոգեն, արևային ջրատաքացուցիչներ դնեն։ Հիմա ասենք, որ մշակույթի տունը սարքած լներ, ի՞նչ կանեի կտեղ։ Ունենք խմբակներ, պարոն Վարշապետ, հենց իսկ դպրոցի տարածքը հերիք չի խմբակի համար։ Չէ, բան է, այնտեղ արդեն իր տարածքն է, մի մասն է, որ անարարացնացնել ենք մանկապարտեզին, այստեղ կավագործության բանի խմբակները այստեղ են։ Չէ, նկատի ունեմ, դպրոցի տարածքը, նկատի ունեմ, ասենք, այդտեղ էլ պետք է արդյունավետ լինենք, եթե այդտեղ չկա խմբակների համար, այնքան երեխա կա, դպրոցը էլ կսարքենք, մանկապարտեզ էլ, մշակույթի տուն էլ, բայց մի հատ պետք է արդյունավետությունը հասկանանք էլի։ Ուրիշ հարցեր չունեք։ Ունեմ ես մի հատ հարց ասեմ։ Պարոն Փաշինյան, նախ շնորհակալություն եմ Բարդերի համար, ես մի հատ անհատական հարց ունեմ։ Ես ասում եմ ավելի ընդհանուր չունեք, դուք էլ անհատական։ Չէ, ես անհատական իմ տղես սովորել է Խաչիկ դպրոցում, ավարտել է 10-ի երուդասանը, ֆրանսիական լեզու չէ լու պատճառով։ Գյուղից ուղարկել եմ Երևան, այնտեղ պարաբելա եւ 12-ը ավարտելա։ Ընդունել է ֆրանսիական համասարանը։ Հիմա մեր գյուղում հաստատ է, չէ՞, 50% զեղչ այն չէ ուսանողներին։ Սամանովեր դուստես, հա, հա։ Մեզ տալիս են, բոլորին տվել են։ Առաջ տարին դիմեցին, թղթերը տվեցին, բան փոխանցեցին համասարանին այդ գումարը։ Հաջորդ տարին չտվեցին, ես էլ գրեցի նախարարության, ԵԳԱՄ կառավարության շենքը ընդ մուտքը ընդունեցին ինձ, քանի անգամ եմ բանը ասած բզբզեցին, բռնեցին, անցյալ տարի եմ եղել, բռնեցին 450,000-ը հետ գանձեցին ինձանից, պատճառը գտնում են, որ օրենքը մեկն է, երեխեն 11-ն է ավարտել, 12-րդ չի ավարտել, ես հասկանում եմ, օրենքը մեկն է, բայց կարելի է, չէ, ես 58 տարեկան մարդ եմ, ծնվել եմ Խաչիկում, մեծացել Խաչիկում, երեխես էլ ստի գրանցված է, ես սահմանի վրա արարում եմ, կոբիկ-կոբիկ հավաքում եմ, տարեկան ուսանողներս տալիս եմ։ Չի կարելի դրան, քանի անգամ դիմել եմ կառավարության, բան նախարարությանը, եւ ուզենցել եմ հանդիպեմ, չեն ընդունել։
Իսաննը։ Այո։ Սիրեկան Աբրամյան։ Աբրամյան Սիրեկան։ Աբրամյան Սիրեկան։ Ֆրանսիական համասանն է, իրավաբանական բաժնում։ Գնանք մի հատ, բայց եթե մերժել են, ուրեմն օրենքի հետ կապված խնդիր։ Օրենքը, օրենքը միայն այդ ասեմ։ Եթե վերջի դասարանը սահմանումերս բնակավայրը չի ավարտել, ուրեմն չի օգտվում սերջ։ Բայց այդ ինչա, չի գալի դրանց։ Մեր գյուղը որտե՞ղ սահմանումերս բնակավայրը։ Այո, կարելի է ամեն ինչը կարելի անել։ Բայց գնանք։ Կարգավորումը պետք է հասկան։ Ստե պրոբլեմը ի՞նչ է, պետք է կարգավորումը մենակ էլ չէ խնդիրը։ Ձեր խնդիրը կարանք լուծենք, հետո կարան բոլորը գան գրանցվեն ստեղ գնանեն։ Այդտեղ էլ է, այդտեղ էլ է նախքին դրա համար այդ օրենքը հանել են։ Պատենում է, բայեղել է, բայեղել է, բավոր եղել է։ Պես չեք տեսել, այլ այդտեղ էլ է գնացել երաշխավոր կանգնել, դե այդտեղ է։ Հաստատի, բայց հաստատի ամբողջ յուղը երաշխավորի չէ, որ մեր մեջ ոչ մի բախնացիա իմ մեջ։ Ամբողջ յուղը երաշխավորել էր, դրա համար այդ օրն է ինքը։ Չէ, ես ասեմ, ես շատ եմ խնդրում, ուղղակի նայեք, հնարավորություն չունեմ։ Տեղ տեսեք, հասկանում եմ, բայց ասում եմ, եթե այդ կանալը փակել է, կարան փակած լինեն մենակ մի պատճառով, որտես են 1 2 5 10 գալիս են, գրանցվում են, գնում են, ստանում են, ստեղ գանապրեն, խնդիր չունենք։ Բայց ստեղ թղթերը գրգում են, այնտեղ զեղչերը ստանում են, ազնիվ չի, ճիշտ։ Հասկացա, ես ձեզ շատ շնորհակալություն ինձ բոլսի, բայց որ ուզենակ կանեք այդ գործը։ Չէ, ես ուզենամ էլի անեմ, բայց ուզենալը չի, պետք է հասկանանք, ինչ լավ, բարոն Բաշնյան, մնում եմ մի տարի, գոնե մի տարվանը տա։ Գնայինք, բայց ասում եմ, էլի բան չի։ Շատ ուրախ շնորհակալ եք։ Հասկացաք, ուրիշ բան ունեք։ Մենք մեծ խնդիրից մեզ ազատեցիք, մենք կարող ենք օգնել։ Դու կոնկրետ այդ 70-ի մեջ էի։ Իհարկե 3 միլիոն մեկ ամուսիններով վերցել ենք, մենք վերդտեցնում։ Ես ու ամուսինս մեկից մեծից չենք, հետ չենք գնացել, 3 միլիոն վերցել ենք։ Ու չենք կարողանում օգնել ոչ մի ծրագրից եւ նման այդպես դիքի մարտիկային, որ տտեսում։ Հաջորդ անգամ չենք կարա, այլ չենք։ Շատ շնորհակալ ենք, իսկապես այդ մեծ խնդիր է։ Դրեմ ինչ արցուն էի։ Անվարչապետ շնորհակալ ծրագրի հարցապարոն վարչապետ։ Ես 3 տղա ունեմ, ես ցամուսացած եմ, ծնողս չներ պատճառողի տունը առաջնորդ։ Հնարավոր չէ որ ցամուսացած։ Հա, անց է թող ամուսնանա։ Բա որտեղ մնա։ Մեր տնի պայմանը չի։ Թող ամուսնանա, բա որ մենք ամուսնացել ենք, որտեղ մնացել։ Մեզ էլ չեն տալիս տարիքային մի բահով, ասում են սահմանափակում։ Բա մենք այդ ծրագիրը չէ, չլինի որ տակ պայման դնենք, ասենք 3 տարի ամուսնանա։ Բա որ ամուսնացավ, ի՞նչ, ո՞նց են։ Դերից կառնեք։ Չեն կարը։ Եթե լավ կեդը դա որ ամուսնացած չէ։ Չէ, այնժամ մի րոպե, ժողովուրդ, այս ծրագիրը ո՞նց է ստեղծվել, որ գնացել ենք ձեր մոտ ենք, ուրիշ տեղ ենք, ասել եք երիտասարդները չեն ամուսնանում, ասել են, ինչի, ասել են ստեղ չի։ Հենց այդ հիմա թող ամուսնանան, թող ամուսնանան իրար հետ ամուսիններով աշխատեն։ Դե միչեվ ամուսնանան ծրագրի ժամկետ կվերջան որդենից։ Հո վաղ ամուսնանան։ Շուտ ամուսնանան։ Հետ ես ոնց ամուսնան։ Պետք ամուսնան։ Ես շատ մտածել եմ, այդ հարցերն են բարձացրել, բայց բան կնի, տենց ծրագիր իր նպատակի քննարկի ստաց։ Իր նպատակի բան։ Ծրագիրի համար վերանորոգում կա թե չկա հողերը։ Հողերը չեն ծրագիր, կա դա մի քիչ ուրիշ ծրագիր։ Հողի տունը ո՞րն է։ Այն հիմնները հողի տունը։ Քարու հողը շատ ենք ասում, այդ հողի տները սա քանդի քարի տուն ծածկված։ Բա որ չեն տալիս մեզ դրանից։ Ինչ տարիքային։ Շեմ է, միշտ 57 չեն տալիս։ Ճշտում ենք ես, սակայն։ Պարոն Փաշինյան։ Երեք Ժորժան, մի բան էլ պետք է անեն։ Են անենք։ Դե բոլորը ծայիկ լավ կլինի, սահմանափակում չլինի։ Մանգերի երկու։ Այդ մի ամուսնանան ժամանակ, ամուսնացած։ Ասենք մենք հասցրել ենք Վերանի պիտի գումարը տան, բայց ասում են երաշխավորա պետք։ Ծրագրից օգտվելու համար պարոն վարչապետ, ոչ բոլորին ԱԳՎԱ-բանկը տարել են երաշխավոր են ուզում այս ծրագրից օգտվել։ Ժողովուրդ ջան, ախր տեն չին է, մենք ասում ենք հասկանանք, բան գնա շատ 16 միլիոնը տալիս են, տոկոսը տալիս են, մայր գումարը տալիս են, հիմի ասում եք էլի տեն չին է, 16 միլիոնը տա, մի բան էլ դուք պետք լուծեք, որ դա 16 միլիոնը չի, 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 չի,
Անկախ նրանից ֆիզկուլտուրայի քիմիան էլ պրակտիկա, բայց ոչ մի բան դե առաստեսության չի։ Պետք է տեսությունը իմանալ, որ կարողանալ պրակտիկան դասավանդել։ Այսինքն, տեսեք, հիմա դուք ասում եք, էլի գնանք նայենք ձեր դիտարկումները, դիտողությունները, բայց մեր ուսուցիչները դուք էլ ձեր վրա պետք է աշխատեք, բայց տեսական գիտելիքները պետք է առանց տեսական գիտելիքի ոչ մի բան չկա։ Հիմա ասեմ, շինարարությունը 100%-ով պրակտիկա է, բայց առանց տեսական գիտելիքի հնարավոր է շինարարությունը, հնարավոր է, բայց պետք է պատկը քանդվի։ Ես ամբողջ խնդրը։ Հա, ուղղակի ուրիշ բան, եթե տեխնիկական հագեցվածություն լինի, վիդեոտեսանյութեր կարելի ցուցադրենք, հարցերը հիմնականում այսինքն այդ բնույթի էլ վիդեոտեսանյութերից էլ հարցեր քննքի կայանման նրան, եթե մենք դպրոցում տեխնիկական հագեցվածությամբ պակասում, այն ինչի՞ չլրացնենք, նոր այդ հարցերը ներառենք։ Չէ, բայց առավել եւս չէ, նախ տեսությունը պետք է իմանա։ Պրակտիկ մասն էլ այսօր մեծ ծրագրեր ենք անում, դպրոցների համար գույք ենք վերցնում, դպրոց ենք կառուցում, ես ենք անում, հետ էլ զուգահեռ կգնա։ Որովհետև մենք պետք է համոզված լինենք, որ մեր ուսուցիչը, այն ուսուցիչը, որ երեխեք հետ աշխատում է, ինքը մի որոշակի բանի նշաձողից ներքև չի։ Բայց նաև կանդրադառնա, նոր ձեզ լսեցի, էլի կհարցնեմ, ինչ ենք տենց արել։ Շատ լավ, ուղղակի ստիպեմ։ Գնայինք, բայց հիմա ոչ մի բան չեմ փոստանում։ Այսինքն ձեր դիտարկումը կփորձենք հասկանալ, թե ինչ է արել։ Պարոն Փաշինյան, ես հերոսասություն լսել եմ, որ դու ամբողջ Արարատյան դաշտի ջուղերին փոխածություն ես տալի, տները վերանորոգել, իսկ մեր ջուղին չի հասնում։ Ինչ հասնում է ձեր գյուղին է հասնում, ոնց չի հասնում, բայց այդ ենք ասում, բայց 16 միլիոնի ծրագիրը բացեցի, 16 միլիոնը տարսես ես մարդը տունը շինեմ, հայ ես էլ 60-ի թվին տունը եմ շինել կովից։ Ով ունեք տանը։ Ես ունի կինս եմ։ Երեխեք ուր են։ Երևանի։ Տղես առանձին ասեմ։ Ռենովացիա կարող են վերանորոգել։ Տղես առանձին, ամբողջ Արարատյան դաշտին Պատանը Ժորժան Արարատյան դաշտին ինչ տալիս ենք, նույնն է ստեղ ենք տալիս, հո առանձին դեր։ Առանձին չունենք Արարատյան։ Հակառակը այստեղ տոկոսը 0-ը։ Մենք այդպես ծրագիր չունենք, որ Արարատյան դաշտի համար աշխատում, ասելի ընդհակառակը ծրագրեր ունենք, որ ստե աշխատում Արարատյան դաշտում չի աշխատում։ Միքև Զանգագատնի դու ասեցի, որ եթե փոխհատուցում տալիս է, լավ տենց չի։ Ես տենց ասինքն, ասինքն տենց ծրագիր չկա, որ Արարատյան դաշտում աշխատում է, Խաչիկ գյուղում չի աշխատում։ Ընդհակառակը, կա ծրագիր, որ Խաչիկում աշխատում է, Արարատյան դաշտում չի աշխատում։ Արարատյան դաշտում է Երասխում կար աշխատի, որը էլի սահմանամերձ գյուղ է։ Հայտեսի 61 թվին սարքել եմ Կավիս տունը, Ճաքջկվելա, 5 տունը, չգիտեմ, դրանից կարելի է օգտվել թե ոչ։ Ռենովացիայի ծրագրից կարելի է ակնել, բայց դա վարկա, մենք տոկոսն ենք սուբսիդավորում, 0%-ով վարկա։ Էլ ինչ հարց ունեք ժողովուրդ։ Ահա, համեցեք։ Անվարչապետ, 3 տարի եկեղեցում ենք, Կարակոպի խոտակերացի բանկ։ Տեսա, հա։ Ես ժամանակները վերակառուցել են, բայց կիսատ են թողել, ինքը մշակութային շատ դուրս գոթողը համել տուրիզմին մեծ խթանք անում։ Գնայինք, մշակույթի նախարարությունը կնայի, թե ինչ մշակութային ինչ արժեք ունի։
գնայ։ Բայց ժողովուրդ մի բան էլի սենց տարբեր հարցեր եք տալիս, բայց բոլոր հարցերը միանգամից մեկա չի լուծվել։ Այս պահին ասում ենք 16 միլիոնը երիտասարդները թող վերցնեն տուն կառուցեն։ Դուք օգտվում եք, թե չէ, թե ունեք։ Բայց կամուսնանալու է։ Արչական ղեկավարն է օգտվում ծրագրից, չէ՞։ Արչական ղեկավարը օրինակ է ծառայել։ Չէ, բայց նաև օրինակ է ծառայել։ Այնու երբ սա չեմ ծառայել։ Այս ծրագրերը, որ խնճիկի ողանում ենք, կամ մենք։ Դուք եք անում։ Որ այս վերևից, որ ծրագրերը։ Շինարար եք այսինքն։ Չէ։ Մասնագիտությամբ իրավաբան։ Բա որ ծրագրերն են։ Ամբողջ գյուղի լուսավորությունը, Շիրանբարի մաքրումը, արտեզի վերանորոգումը։ Բարեգործական, բարեգործական ծրագիր։ Համայնքի հետ ձևավորվել է բարիտրացական հարաբերություններ, ունենք այդ գործերը։ Մեր համար ցավալի է ճիշտ նստած դպրոցի արտեզի հարցը, որովհետև շահագործման հասնելուց հետո 1.5 տարի արդեն չի աշխատում։ Լուծեցինք դերը 1.5 տարի աշխատում։ Չեն կարող համայնքից դիքենք մյուս համայնք, բայց վերանորոգված էր չաշխատած ունը մի քիչ խնդիր։ Այս այգիները, որ դրել եմ, դա դրել եմ ես և իմ ընկերը։ Ինչ այգի է։ 10 հեկտար Ծիրանի այգի է, ինտենսիվ այգիները դա։ Այն բասեյները, որ տեսել եք, է դա։ Կողքը պոպոկ է և կերաս է, իտալական կերաս և դրսից վերված պոպոկ։ Կաթիլային այդ բասեյները, որ պատրաստած են, մենք ենք պատրաստել։ Համակարգը լրիվ ժամանակակից արդի տեխնոլոգիաներով դրված բանը, որը նաև փորձում ենք սովորացնել։ Մենք հողը ձեռք բերեցինք համայնքից ոչ թե հողացիներից, որպեսզի հողի խնդիրը չլինի, չդատարկեն գյուղը։ Տրակտորներով այդ սարերը հարթեցրել, դրել ենք։ Հիմա ծրագիրը ավարտել ենք, ուզում ենք երկրորդ փուլ անենք, բայց կառավարությունը այնտեղ խնդիր առաջացավ այս մոնիտորինգի հետ կապված։ Մենք պատասխան եկել ենք մի քանի օր առաջ, որ սպասեք, հարցեր կա, հետո նոր հանրադառնանք։ Էլի հող ունեք ստե։ Հատադիր ենք 10 հեկտար էլ դնենք, որպեսզի աշխատատեղ ապահովենք։ Պարզա դե պրոբլեմա եղել, մի հատ պետք է հասկանանք։ Մենք Արենիում նաև արդի ժամանակակից լաբորատորիա բացեցինք, ուղիղ բույսերի։ Հիմա նաև ներդրողը Գաբրաշն է, Գաբրաշի հիմնադրամներն է։ Շատ լավ։ Եվ ուզում ենք ուսումնական կենտրոն սարքենք, գյուղացիներին բացատրենք, որտեղից ուր գնանք կրթելու այդ process-ը։ Շատ լավ է մտածել։ Շատ լավ։ Այս եկեղեցին էլ մենք նորից նույն ձևով վերևը ներս ենք։ Շատ լավ։ Մի հարց էլ ես ունեմ։ Այո, ապրոցում ենք 2010 թվականին, որ ծիդավորիտի և ջուրը և հուսանքը, կնդի ժամանակած մեր ժողովում։ Ուրեմն հուսանքի համար հիմա գյուղում չկա մի մարդ, որ անցվա ծախսատուսը կարա վերացքի, չի կարա հաշվարկի գնում։ Ոտև ես խառնել են ժամանակ օրենք կտրություն 1440 կես գնում և գազի պահանքի մեր գյուղում որտան։ Հիմա ոչ մեկը չի կարում մեր ազգին։ Այսինքն ես մի բան, եթե 1440 կիլովատը որ ծախսեցիտ, դու պետի լրի սուբսիդավորից օգտվես, չէ։ Մի չափ կա, այդ չափը սուբսիդիա։ Հիմա այսինքն եթե 1440 կիլովատը դու չես ծախսում այդ տարվանից, սուբսիդիս չես օգտվում։ Այսինքն դրա փոխանշ չեմ ասում, որ ծախսում ես այդ 1400-ից իրանք առանձնացնում են ամսի ամիս, ասենք այդ 1400-ը սուբսիդից օգտվում ես, նրանից ավելը արդեն տալիս ես, բայց այդ 1400 իրանք ասում են, եթե չծախսեցիր տարվանից, դու սուբսիդիս չես օգտվում։ Ոչ մեկը չի կարում հաշվի, ես թոգյուղում մեկը ասի, որ կայ մինակ ծախսած։ Ես այդ հարցում ինչ-որ բվծել եմ դու մեր, բվծում ասի սխալ են անում ու չուղեցին։ Շատ լավ, շատ լավ։ Բվծում տեղյակ եմ ձեզ։ Շատ լավ, շատ լավ, եղավ, գնացինք, ժողովուրդ։